Վայ Բաղդասարյան 16 տարեկան բժշկական ինստիտուտի առաջին կուրսեցի էր, երբ սկսվեց Արցախյան շարժումը։ Բարձրահասակ Լայնաթիգունգ Վահեն իր տարիքից ավելի մեծ էր երևում։ 17 տարեկան էր, երբ կամավորագրվեց Սասունցիներ ջոկատին, ապա Շուշիի Վաշտին, որի հիման վրա հետագայում կազմավորվեց Շուշիի առանձնակի գումարտակը։ Հայաստանի սահմանամերջ շրջաններում ինքնապաշտպանական մարտերում ռազմական առաջին թռցումից հետո Վահե Բաղդասարյանը մեկնում է Արցախ։ Այնտեղ նախ մասնակցում է Ասկերանի շրջանում Հասանաբադի և Լեսնոյի համար մղվող մարտերին, ապա Շուշիի ազատագրմանը։ Երկար ժամանակ հրամանատարները փորձում էին Վահեին հեռու պահել բուն ռազմական գործողություններից, քանի որ զինվորից բացի բժշկի կարիք էլ կար, բայց Վահեն նախ մասնակցում էր մարտին, ապա նոր առաջին բուժօգնություն ցուցաբերում։ Հավատարիմ Հիպոկրատի երդման նա բուժօգնություն էր ցույց տալիս նաև գերիներին։ Վայ Նովիկին, վայ դեմտարչկա, կոտոտներով առաջ է գալիս, տես չես հասնում հետ արի։ Նովիկ, որ կապի դուս գա, թող ինքն էլ կապի մեջ մնա, որ կարանք փռնենք։ Նովիկ, թոքի կամոյին ասա մի բան կմտածենք, թող հանգիս լինի։ Մարտակերտի շրջանում Սարսանգի ջրամբարի, Կրկժանի, Ջրաբերդի, Հաթերքի, Տոնաշենի մարտերից հետո Վահե Բաղդասարյանը տեղափոխվում է Շահումյան, որտեղ Շահեն Մեղրյանի հրամանատարությամբ մասնակցում է պարտիզանական գործողություններին։ Գյուլիստանի, Խարխապուտի մարտերից հետո որոշվում է գրոհել Դաստակերտը։ Պետք էր 18 կիլոմետր ոտքով աննկատ անցնել, ապա խուճապ առաջացնել թվաքանակով, դիրքով և զենքով առավել ադրբեջանցիների մեջ։ Վահեն ադրբեջանական հենակետի ռմբահարումը վերցնում է իր վրա։ Еще создалось впечатление, что читанность не играет особой роли в этой войне. Что если бы было в два раза больше там сейчас на высотке, то в два раза больше бы и побежало. Так точно. Դաստակերտի մարտն ավարտվեց կատարյալ հաղթանակով, բայց այն 21-ամյա Վահե Բաղդասարյանի համար դարձավ վերջինը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։